Եթե Նիկոլ Փաշինյանը կողմեր ռուսական առաջարկին եւ դեռ օգոստոսի վերջին կամ սեպտեմբերի սկզբին ա կողմ եղել։ Բայց սեպտեմբերից սկսած ամբողջ սեպտեմբեր եւ օկտեմբեր ամիսները Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող թերթը, ինչու էր հակառուսական թշնամանք տարածում, ինչու էր հենց այդ թերթի աղբյուրը, որը հաստատ Նիկոլ Փաշինյանի տան հավաքարարը չի։ Գիտեմ, չէ՞։ Հա, հավաստի աղբյուրն ո՞վ է։ Կառավարությունում նստած Նիկոլ Փաշինյանը պտիլի, ով պտիլնի։ Կարո՞ղ է Արդ Միրզոյաննա։ Իդեպ նա ՀԺ-ի հավաստի աղբյուրն ասում է, որ կներեք ասեմ, Ռուսաստանը Հայաստանի ինքնիշխանության դեմ է պայքարում։ Ռուսաստանը ուզում է մենք մտնենք Միութենական պետություն, պնդում է, Ռուսաստանը ուզում է միջազգ լինի, եւ այնտեղ այսպիսի միտք կա, որ Ռուսաստանը ցանկանում է Հայաստանը Ուկրաինա սարքի։ Սա ասում է ՀԺ, բա եթե ռուսական առաջարկներին ինքը կողմ է, այդ ՀԺ-ի աղբյուրն է, ի՞նչ է։